Թուրքիայի խորհրդարանի հայ անդամ Կարո Փայլյանը Պոլսի Սանասարյան խանի հարցով խորհրդարանում հարցում է կատարել։ Հիշեցնենք, որ Պոլսի պատրիարքության պատկանող պատմական կառույցի շուրջ վերջերս կասկածելի գործարքներ են կատարվում, թեմային ավելի մանրամասն հետևել է Սակո Արյանը և հիմա կներկայացնի մանրամասները, խնդրեմ Սակո։ Քրիստինե, մենք գործունենք Թուրքիո Բոլսո մեջ հայկական ավանդական կարևոր կառույցի հետ, որ մաս կգազմի հարյուրավոր այն կառույցներուն, որ այսօր իջիկ դարձած են դժբախտաբար։ Այս խանը հիմնված է 1881-ին Մգրդիչ աղա Սանասարյանի ձախկերով, Մգրդիչ աղան Գաբրեր Գարին նկատեց, որ հասույթ պետք է Գարինի գետրոնական վարժարանին համար, և այդ պատճառով հիմնեց այս խանը, որ մինչև Օսմանյան գայսության ավարտը գործեր որպես ասենք գետրոն այն քաղաքացիներում, որ տարբեր շրջանները գուկային մեծ հարուստներ և գոթևանային այնտեղ իրենց գործերը կատարեին և գերանային։ Կեմալիստական Թուրքիո օրերուն, ինչպես հարյուրավոր կառույցներ, թրքական կառավարությունը ցերկ տրավ այդ հայկական կառույցներուն վրա, հաջախ փոխեց պատկերը, և այս խանը դարձավ ոստիկանության գետրոն, ուր նաև դարձավ չարչարանքի գետրոն այն գործիչներուն համար, որոնք կեմալիստ Թուրքիո զինվորական կառավարության թեմ էին։ Վերջին շրջանին Էրդողանի կառավարության օրերուն մեր պատրիարքությունը, որովհետև ինչ այդ ասեմ, որ այս աղան շատ խելացի քայլով իր ամբողջ գդակը թողած էր Բոլսո պատրիարքության, այսին հիմնավորած էր թղթաձրարով և բոլոր իրավական հայցերով, ուրեմն պատրիարքությունը նկատելով, որ Էրդողանի կառավարությունը գիտես կհիշես շրջանը սկսած էին ետ ստանալ իրենց կալվածները և այլն, այդ մթնոլորտեն օգտվելով դատական հայց ներկայացած էր և երկար ցկցկում է ետ 2017-ին կդիրանար խանի իրավունքներուն և կմտածեին ինչ-որ վերակառուցել կամ նորոգել և այլն։ Սակայն ըստ երևույթին այդ բոլորը Թուրքիո պետության համար հաջելի չէին և մենք նկատեցինք ճիշտ տարի առաջ, այս օրերում փետրվարին կրեթե, այդ խանը դարձյալ կվերադարձվեր Թուրքիո հիմնադրամներու խորհրդին։ Հիմա այս ամբողջ մթնոլորտի մեջ այսօր խնդիրը նաև քաղաքական հարտակ կբարձրանա, որովհետև Քրիստինե խանը գտնվի Իստամբուլի գետրոնական հատվածի մեջ և շատ մեծ գումարներով մասին կխոսվի։ Մենք նաև լսեցինք, որ խանը պիտի դառնա Բանտոկ հյուրանոց և վարձակալության դրված է արդեն 35 տարվան շրջանի համար, բանը որ օրինական չէ, որովհետև պատրիարքարանը դատական հայցի մեջ այս խնդրով։ Ի դեպ, այս բոլորի մասին ավելի հստակ պատկերացում ունենալու համար ես խոսեցա Իստամբուլ Բագրատ Էստուկյանին հետ ագոստ 1-ի խմբակիր, տեսնենք, թե ինչ պիտի պատմե Բարոն Էստուկյանը։ Նախքան Եվրոպայի մարդու իրավունքներու ադյան թիմել, վերջնտեր հանգրվան է սահմանադրական թադարանը։ Պատրիարքարանը հիմա այլևս այս խնդիրը փոխանցած է սահմանադրական ադյանին։ Այդտեղ են քալիք վիճիրը ամեն բան գրնա փոխել, այդ վիճիրը գրնա ի նվաստլալ կամ ի վնասլալ։ Անշուշտ որ հույս մի դրանակ, որ նվաստավոր վիճիրը արձակ է սահմանադրական ադյանը։ Եթե այդպես չլա, վերջին հանգրվանը այս խնդրին պիտի անցնի դեպի Եվրոպայի մարդու իրավունքներու ադյան և հոլ արդարություն պիտի փնտրենք։ Գիտես, որ այս գալվազը Սանասարյան Մգրդիչ աղայի կողմ է գտակված էր, որպեսի հատկապես կենտրոնական վարժարանի աշակերտներում, գարիքավոր աշակերտներում պետքությունները հոգա։ Բայց պետությունը ասկե դաստամյակներ առաջարդեն այդ գալվազը ձևով մը գրաված էր, սարկված օրենքներով, օրենքի հարմարցնելով, բայց անարդար օրեն արդեն գրաված էր։ Հիմա որ այս Էրդողանի կառավարության օրով արգրաված գալվազներու վերադարձվելու նյութը բացվեցավ, պատրիարքարանը այս գալվազին համարա շարժման անցավ, բայց այդտեղ առաջընթաց մեջ չգրցանք արձանագրել։ Սակո, հիմա հարց է առաջանում Կարո Փայլյանի և պատրիարքարանի դիմումները, որքանով կօգնեն, որ արդար լուծում լինի։
Գիտես, նախ պետք է նշել, որ առաջին անգամն է, որ Գարոհ Փայլյանեն բացի Բոլսո մեջ այսպես բողոքի ցայմը գլսենք եւ շնորհիվ անշուշտ նոր պատրիարքին, եւ այդ մեկը պետք է անշուշտ գնահատել։ Հետաքրական է այն, որ այս գործընթացները դեպի ունենան այն բանուն, որ նաեւ երկրի ընդդիմությունը, օրինակ ՀՀՊ-ն դադարած է Թուրքիո այս իշխանություններուն հետ կապ ունեցող գործարքը, եւ գտվի թե իշխանության որոշ հատված մի ինչ-որ գործարքներու մեջ է, ինչպես քիչ առաջ նշեցի, որովհետև նյութական մեծ ռեսուրս կա այնտեղ եւ բոլորին աչքը աչքենքին վրա է, եթե գալի այսպես ասեմ։ Երկրորդ խնդիրը, արդյոք Գարոհ Փայլյան եւ նոր պատրիարքը պիտի գործակցին։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ երկար ժամանակ է վեր մենք ոչ Գարոհի կողմէ, ոչ պատրիարքի կողմէ իրար միջև շփումը չտեսանք, ընդրութեն են իեցք։ Երրորդ խնդիրն այն է, որ պատրիարքության ագունքներում մեջ կան դասնյակ նման գալվածներ, օրինակ մդամ Բեկյոզի գալվածը, որ միլիոնավոր դոլարներու մասին խոսվի այդտեղ, եւ հստակ է, որ պատրիարքը գուզե այս նախընտացին երթալ եւ խոսիլ նաեւ եվրոպական դատարանի մասին, ինչ որ հղումներ կատարել Անկարայի իշխանություններուն, որովհետեւ այդ գալվածները կպատկանին Բոլսո պատրիարքության, եւ որովհետեւ նախընտաց չստեղծվի, պետք է պայքարիլ այս գալվածին համար։ Առաջիկա օրերը կարևոր են, ինչպես մեր խոսակիցը նշեց, թիմում կա նաև դեպի Եվրոպա, տեսնենք թե ինչ կգադարվի, բայց հստակ է, որ այսօր Գարոհ Փայլյանը միայնակ չէ, առանց ինչ է Բոլսո մեջ, և մենք պիտի հետևինք անշուշտ առաջիկա զարգացումը։ Շնորհակալություն, Սակո։